դեպքեր են հայտնաբերվել այդ նույն շղթայով, այսինքն պատասխաններից Միրան Պողոսյանի մեղավորությունը գոնե ձեր ընկալման բարձ է, որ նախաքննությունները դեռ հաստատված մեղադրան որևէ բան չկա, բայց գոնե ձեր ընկալման իսկ իրատեսական է, որ հենց նրա ընկերությունն է ներկրել այդ կոկայինը եւ հենց դիտավորությունը եղել կոկային ներկրելը, իսկ նպատակը բանանի արդերը ոչ, եթե նախաքննությունը ընդանում, ես ինչ տպավորություն կթողնեմ, եթե ինչ որ մեկի մեղավորության կամ անմեղության մասին դատ ուղություններ անեմ։ Ես այն ժամանակ, երբ որ նոր էր թեման եւ բավական լայնորեն քննարկվում էր, ես ընդհանրապես ասել եմ, որ բնականաբար տարօրինակ է հանգամանքները, մնացածը պետք է նախաքննության ընթացքում պարզվի, իսկ ինչներ տարօրինակ արդեն այն ժամանակ անդրադարձել էի վերջի հարցը։ Հերթերից մեկը ուշադրություն էր հրավիրել նրա վրա, որ 200 անգամ ավելացել էր Հայաստանում ակսազերծված ապա Ռուսաստան գնացած մեքենաների քանակը, վերջի 1 տարում էլ ինչ ապրանքներ են, որ նկատել եք զգալիորեն շատ մեծ թվերով ավելի շատ ակսազերծվում են Հայաստանում, որը որ հետագայում չի բացառում, որ միգուցե խնդիրներ ստեղծի մեզ համար։ Կան տարբեր ապրանքատեսակներ, բայց մենք թե ԵՄ-ը թե ԱՄՆ-ը մեր գործընկերների հետ ուղիղ կապի մեջ ենք եւ չգիտեմ, որ լրատվական միջոցը ինչ լոբինգի կամ ինչ ազդեցության տակ ինչ նյութեր է տպագրում, այնուամենայնիվ մենք մեր գործընկերների հետ բաց եւ պարզ եղանակով աշխատել եւ համագործակցել ենք, եւ նաեւ այդ հոդվածները, որոնք հաճախ հրապարակվում են, օրինակ ձեր վկայակոչած լրատվական միջոցը ի սկզբանե դիմել էր մեզ, մենք պատասխանը տվել ենք, բայց իրենց հրապարակման մեջ մեր պատասխանը կամ մեր թվերը կամ մեր մեկնաբանությունները ներկայացված չեն։ Իրենց հարցմանը, որ օրինակ նաև 19 թվականին մեքենաների շատ մեծ հոսք կար Հայաստան, որը որ սանկցիաների հետ կապված չէր, որ ինչ ԵՏՄ կարգավորումներ կան, եւ այդ հարցման պատասխանը չենք նշել, որտեւ հարցում չի եղել, բայց ոչ բոլոր մեքենաներն են, որ սանկցիոն են, այսինքն նույնիսկ սանկցիոն ապրանքի որակման հետ կապված, իհարկե Հայաստանը չի միացել սանկցիաներին, բայց սանկցիոն ինչն են որակում եւ ինչը չեն որակում, մտեղել որոշ անհամապատասխանություններ կան։ Շնորհակալություն։